Ես մենք ընկեր ենք ասում։ Ես ազգանունով չեմ դիմում։ Գեներալ ջան, կազմակերպել եք շատ լավա, միշտ ես մասնակցել եմ։ Ձեր հետ ենք, ձեր կողքին ենք։ Ես 71 տարեկան եմ, ոչ կորցնելու բան ունեմ, ոչ պաշտոն եմ ուզում, ոչ էլ վախենում եմ։ Ես պատրաստ եմ իմ հայրենիքը պաշտպանելու։ Ինչ կորցրել ենք հերիքա, էլ կորցնելու չունեմ։ Ուզում եմ պաշտպանել իմ հողն ու ջուրը, իմ ծնողների շիրիմները, Աստված Եվրոպայի այլ ազգիներ չնվաճեն մեր շիրիմները, ժողովուրդ, որպեսի չպաստեն, եթե արգում եք ձեր պապերի, ձեր տատերի շիրիմները, ոտքի կանգնեք, ոտքի ելեք, այսօր դրված է զինանշանի փոփոխություն, Արարատ լեռը հանում են, բայց դու գիտակցում եք այդ Արարատ լեռում ովքեր են թաղված, Արարատ լեռան փեշերին ովքեր են թաղված, Գևոր Չավուշն է թաղված, ընդեղ Սոսե Մայրիկն է թաղված, Աղբյուր Սերոբն է թաղված, Հրայր Դժողն է թաղված, մեր 1.5 միլիոն հայ ժողովուրդ է թաղված, նա մեր հայր գերեզման է, մեծ գերեզման է, պետք է այդ թույլ չտաք, որպեսզի այդ զինանշանի վրա Արարատ լեռը հանեն, թույլ չտաք, որպեսզի մեր սամանլարիչունը փոխեն, ինչ փոխում են իրանց օգտին են փոխում, այսօրվա իշխանությունները իրանց օգտին են փոխում, պին մնացեք, յուղ նախարարությունը վերացրին, ուրա, կարողանում եք կարտոշկեն վաճառել, մշակույթով ենք ապրել, այս ժողովուրդը 100 տարի մշակույթով ապրել, մշակույթի նախարարությունը վերացրին, ուրա մեր մշակույթը, Սփյուռքի նախարարությունը վերացրին, ուրա Սփյուռքը, կրթությունը ինչ են արել, օնլայն դասընթաց, 10-րդ դասարան երեխեն գնում է, հեռախոսով պետք է դաս սովորի, հա, հազար անգամ կներեք, թե էրոտիկ ֆիլմեր նայի, սեքս նայի, դա է իրականությունը, ուրա մեր առողջապահությունը, նստում մենակ լսում ենք, դիվանի ենք քշում, հեռախոսներ ենք, հեռախոսը վերցնում են, գնում են գլուխները խփում, պատին նորից գնում են, որ հա, լավ եմ անում, իշխան, ինձ էլ ես հնարավորություն ունեմ, շնորհակալություն բոլորիցս, որ այսօր հավաքվել ենք ստեղ, կարողանում ենք մենք համախմբել ժողովուրդ, շնորհակալություն.